Բարև ձեզ։ Վարդան Ղուկասյանի հետ հանդիպումը կազմակերպելուց հետո ես սպասում եմ, որ ամբողջովին մի տեղից դա պետք է տարակեր։ Հա, բայց որտեղից պետք է տարակեր, ճիշտ ասած, ես չէի կանխատեսել։ Բայց դա, որ պետք է աղմուկ առաջացներ, վստահի 100%։ Որովհետև ինչ կատարվեց։ Մենք պարոն Ղուկասյանի հետ եկանք, շատ կարևոր կետերի շուրջ համաձայնության։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ պարոն Ղուկասյանի հանրային ձայնի Եվ ազգային ժողովրդական բևեռի հետևորդների մոտ մեջ կա փոխհարաբերություն։ Հա, մենք առնվազն հրադադար կնքեցինք եւ եկանք կարևորագույն հարցերի շուրջ համաձայնության։ Հա, որ երկուսս էլ անկախ մեր ճաշակից, անկախ մեր էսթետիկական տարբերություններից, անկախ մեր պատկերացումներից, բայց մենք կարևոր հարցերի շուրջ ունենք համաձայնություն։ Շատ կարևոր։ Հիմա տեսեք, մեր այս փոխհարաբերությունից շահում էին չեկիստներն ու քպարականները, որ նույն զիբիլն են, նույն չեկիստներն են, հա։ Եվ երկուսն էլ ուրախ էին, որ քաղաքական մասի մոտ չկա վստահություն այն շրջանի մոտ, Վարդան Ղուկասյանի հետևորդների երկրպագողների մոտ նեգատիվ վերաբերմունք կա քաղաքական նպատակներ հետապնդող ազգային ժողովրդական բևեռի նկատմամբ։ Հիմա սա այլևս չի լինելու, որովհետև բոլորս հասկացանք, որ մենք ինչքան էլ տարբեր լինենք, մենք ինչքան ուզում ենք համաձայն չլինենք շատ բաներում իրար հետ, նույնիսկ ինչ-որ բաներում մեղավորենք, բայց գլխավոր հարցերի շուրջ մենք համաձայնության ենք գալիս։ Սա առողջ մոտեցումը, սա երկու մարդ, որ իրար նույնիսկ ատում են, բայց իրար հետ մի նպատակ ունեն, կարող են նստել այդ նպատակների շուրջ խոսալ։ Մենք պարոն Ղուկասյանի հետ այդ ատելությունը երբեք չենք ունեցել, դա մեր համար հեշտ էր համաձայնությանը գալը, բայց սա մահացու հարված էր չեկիստական այս ամբողջ կառույցին։ Դուք պատկերացրեք, ինչ կարող է կատարվի։ Շեշտում են, որ ես հա մի 20,000 հետևորդ ունեմ։ Բարի։ Ուրեմն ցանկացած YouTube-յան ալիքի մեջ մշտական դիտող գրանցվածները դիտողների մեջ ընդամենը 20%-ն է։ Այսինքն 20,000-ը դիտողների ընդամենը 10-ից 20%-ը, ներեցեք ավելի քիչ է։ 10-ից 20%-ը, այսինքն դիտողները 100-ից 200,000 են։ 100-ից 200,000, դե լդան գումարեք Ղուկասյան Վարդանի 300,000-ը, որ էլի նոր կարա լինի 10-ից 20%-ը, այնտեղ միլիոններ է գալիս։ Այսինքն այս երկու ալիքը, հա, այս քաղաքական եւ հիմնական այս մասով այս կրիմինալի հետ կապված, որը Վարդան Ղուկասյանը բացահայտում է եւ մարդկանց լուսավորում է, ինչա կատարվում իրականում այսօրվա Հայաստանում, այսինքն այս մասաներին տեղեկացնել հիմնականում որոնք են ճանապարհները Եվ այս մասաների բերել համաձայնության, որ մեր նպատակը պետություն կառուցելն է, ոչ թե իրար քրքրելը, սա մահացու հարված է այս չեկիստական համակարգին։ Մահացու հարված։ Եվ այս հարվածի ամենաշատ ներվեցին որոշակի, չեմ ուզում բառեր ասել նույնիսկ, իրենց բիոզանգվածներ, մաքսիմում ես ու իրենց կարող եմ ասել։ Ուրեմն տեսեք, խոսքը չի վերաբերվում այն իմ ընկերների, որոնք թյուրիմացության մեջ են, մտածում են, ախ ոնց կարող էր դա պատահել եւ այլն։ Դա ժամանակի խնդիր է եւ իրենք էլ կհասկանան ընթացքում, սա ինչինա ծառայում։ Հա, արեք սենց այս մեր պագոնները մի կողմ դնենք, հասկանանք, որ մենք ավելի գերագույն խնդիր ունենք, քան էսթետիկական տարբերությունների մասին խոսելը։ Մենք ավելի գերագույն, ես այդ խնդիրներն ունեմ, ես այդ լուսմանն եմ գնում։ Ու ես այդ համաձայնության կգնամ, նույնիսկ եթե դա պետք լինի սատանի հետ գնալ այդ համաձայնության։ Իմ երկիրը շատ ավելի կարևոր է, քան իմ համոզմունքները էսթետիկայի մասին։ Հասկացա՞ք։ Հակառակ դեպքում, եթե ես առաջնորդվեմ իմ էսթետիկական մղումներից, ես պետք է նստեմ տունը, ուղղակի մենակ YouTube-ն նայեմ։ YouTube-ն նայեմ ու շատ քիչ մարդկանց հետ խոսում, որովհետև ինձ էտա հետաքրքրում։ Բայց ես հիմա ուրիշ բանով եմ զբաղված, չէ՞, մենք բոլորս թողել ենք ամեն ինչ մի կողմ, հասկանում եք, կորցանվում ենք, դրա ժամանակը չի։ Այ եթե ունենք պետություն, ես իմ հողամասում, ես իմ դաչայում կնստեմ, սիրուն իմ Բրամսն ու Վագները կլսեմ, այդքանից լրիվ բավարարա։ Ես այսօր ճոխությունը չեմ կարա թույլ տամ։ Ու ես իմ ամբողջ ազատ ժամանակը նվիրում եմ դրա, որ գա այդ օրը, որ ես կարողանամ փակվել իմ սենյակում, իմ գրքերը կարդամ, իմ վերլուծություններն անեմ, իմ գրական իմ գրքերը գրեմ, իմ վերջո կիսատ ամնացել։ Վե սա է իմ խնդիրը։ Հիմա ինչ եմ ասում։ Ես սպասում եմ, որ միտեղ պետք է տարակի։ Որտեղ կտեսնեք, հիմա չեմ ուզում դրանց գովազդել, որտեղ կտեսնեք տարակելա դա, ուրեմն ասեք, չեկիսները դրա բերանով են խոսում։
Դրա բերանով են խոսում, որտեղ ամենաշատ իրանք չեն ուզում մի բան. Հանկարծ կոնսենսուս կայանա հասարակության մեջ, կոնսենսուս, թեկուզ ինչ-որ խմբի մոտ. Ու հանկարծ այդ կոնսենսուսի եկած հատվածը տեղեկանա իրականում ոչ միայն կրիմինալ իրավիճակից, նաև քաղաքական լուծումներից և ճանապարհներից, հա, որ այդ երկուսի համախմբումը տալիս է մի հատ հրաշալի մի էֆեկտ է տալու։ Եթե մենք կարողանանք դրան հասնել, դա լինելու է ռեժիմի կործանումը, ոչ թե իշխանապողության, այլ համակարգային իմաստով կործանումը։ Համակարգային, այսինքն մենք կարողանում ենք ամփոփել, սենց կինոյի վրա նման մեծ էկրանի վրա ցույց տալ պատճառը հետևանքային ամբողջ կապը, ինչից ո՞ր է գնաց ու ինչու գնաց, և ինչպես կարելի է հարցազրույց լուծել։ Այնպես որ, նորից եմ դիմում իմ ընկերներին, ովքեր միգուցե նեղված են, թուրիմացության մեջ են, հա, երևի ձեզ ժամանակ է պետք ընկալել այն ինչ որ կատարվեց, ես կաթիլ անգամ չեմ ափսոսում դրա համար, ես գնացել եմ մեծ ռիսկի, ու ես ճիշտ եմ արել։ Իմ համար, իմ հայրենիքի ապագան շատ ավելի կարևոր է, նորից եմ ասում, քան այն համոզմունքները, որ կարող ենք մենք և դուք ունենք, հա, եթե որ երկիր կունենանք, թողա մեկ իր համար իր շփման շրջանակները, հա, ասած պինցետով ընտրի և որոշի ում հետ ինչ անի, ում հետ կոֆե խմի, ում հետ կոֆե չխմի, դա ուրիշ խնդիր է, դա հետո, այսօր խնդիրն ուրիշտեղ է դրված, և դրված է շատ հրատապ, այստեղ ռևերանսների ժամանակ չկա, ուղղակի չկա, եթե պետք է, ունենք համաձայնություն, ունենք ընդհանուր նպատակ, վերջ այդ ձերձերի տան գնանք այդ հարցերը լուծենք, որտեւ եթե մեր համար բոլորիս համար դա կարևոր է, չորտ ու մնացած տարածանությունները, անցած, ապառնի, նույնպես եմ ասում, էլի չեկան փորձելու է բանանի, տարակացնես հարաբերությունները, սկսի էլի փոխհարաբերություններ ստեղծելու, չենք թողելու, որովհետև անպայման մի մեծ մասը հասկացել է, որ մենք ունենք ավելի մեծ նպատակ, որը շատ ավելի կարևոր է, քան մեր էսթետիկական ճաշակներն ու չգիտեմ վերաբերմունքները շատ հարցի։ Այ ձեզ ասում, դուք ինչպես կարող եք, այո կարող եմ, այո կարող եմ, ինձ համար շփումների մեջ ես սահմաններ չունեմ, ես կարող եմ ցանկացածի հետ իրար լեզով խոսել, ես ծնվել մեծացել եմ երրորդ մասում, և ես այդ խնդիրները չունեմ, ես մեծացել եմ այդպես, ես այդ ամբողջ շերտեն անցնել եմ ու անցնում եմ, իմ համար հարազատ է ցանկացած մարդ, ցանկացած մարդու հետ ես իրար խնդիրները կարամ լսեմ, ես հետ կարամ խոսամ, իմ համար մերժելի մարդ, եթե դա Նիկոլին չի վերաբերվում, այնտեղ իմ արդեն դիագնոզը դրած է, դրանք գնդակահարելու ենթակա են, չի քննարկվում դա, հա, բայց այն մարդկանց հետ, որ ես եմ շփվում, դրանք ոչ մեկ այդ գնդակահարման ստատուսով չեն գնում, հետևաբար ես բոլորը խոսալու ունեմ, իսկ եթե համաձայնենք, ես իրար ձեռքը կարամ բռնեմ ու գնամ առաջ, այսքանը։ Անենց որ, եթե տեսում եք միտենք տարակել է, ուրեմն տասին ենք խպել, ու համակարգը պետք է տարակացնել հենց այդպես, եթե տեսում եք չեքիշները նռում են, ծվծվում են, գարարվում են, ուրեմն ամեն ինչ ճիշտ է, սա է մեր նպատակը, լավ մնացեք։